Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գործի մասին ձեր դիտարկումները հակիրճ լսենք, այսպես նյութապես շահագրգռելու Չէ, դրա հետ գործ չունենք։ Միայն մի հատ հայտարարություն անեմ, որից հետո փորձեմ կարճ անդրադառնալ ձեր հարցերին։ Քիչ առաջ գործընկերս ներկայացրեց, հա, ինչ վարչական հսկողության պայմաններում ինչ են դնում։ Ասում են, որ ընդհանրապես չշփվի այս նախընտրական կառույցության հետ կապված անձանց հետ, հա, տեխնացուների հետ, ընդհանրապես անձը չայցելի նախընտրական շտաբ։ Դա ում վերաբերյալ են ասել։ Հերթով գալիս եմ, հա, ես հայտարարությունս ավարտեմ։ Այսինքն իրենց պահանջները վարչական հսկողության ներքո սրանք եւ ընդհանրապես չշփվի որևէ անձի հետ ժամը 8-ից էլ մինչեւ առավոտյան 9, եթե չեմ սխալվում, մնա բանը։ Մենք նկատի պիտի ունենանք, որ երկու անձի դեպքում մենք ունենք համայնքի ավականու անդամների, տեխնացուների գործ ունենք հենց տեխնացուների հետ։ Այսինքն սրանով երբ որ վարչական հսկողություն են իրականացնում եւ իշխանությունը ցանկանում է որ այս անձին չգնան օրինակ նախընտրական շտաբներ, չշփվեն տեխնացուների հետ, այսինքն ինչ, ընդհանրապես առնչություն չունենան նախընտրական այս ամբողջ գործընթացի հետ։ Ընտրությանը չմասնակցեն։ Փաստորեն ստացվում է ընտրությանը էլ չմասնակցեն, որովհետև իրենք փաստորեն այդ ընտրությունը հենց ինքնին կապված ավական ընտրությունների հետ։ Հետևաբար սրանով սահմանափակվում է, փորձում են սահմանափակել անձի նաև քաղաքական իրավունքը։ Այն իմաստով, որ անձը իրավունք ունի զբաղվելու քաղաքականությամբ եւ նաև առաջադրվելու համայնքներում որպես ավականու տեխնացու։ Այս մի մասով, երկրորդ մասով հայտարարությունս։ Երկուսն ուզում են խլան, էլի։ Ինչպես։ Երկուսն պակաս կտա։ Հա, չէ, բացի երկուսն, այսինքն իրենք ուզում են, որ այս մարտիկ ընդհանրապես օրինակ այսօր կառավարության վերջին օրն է, կամ վաղն է վերջին օրը, կամ այսօր։ Այսինքն իրենք պահեցին այս անձանց ձերբակալված, այսօր էլ այդ սահմանափակումը փորձելու են կիրառել, որ ընդհանրապես այսօր կառավարությանն էլ չկարողանան մասնակցել։ Այսինքն կազմակերպական աշխատանքներն էլ չկարողանան անել։ Ընդ որում պետք չի դիտարկել սա միայն տեխնացուների մասով, շտաբի աշխատակիցներ կան ձերբակալվածների մեջ։ Հաջորդը, որ ուզում եմ հայտարարություն անել, վերաբերում է ձերբակալմանը։ 3 երեկոյան ժամը 5-ի կողմից, երբ որ հակակոռուպցիոն կոմիտեն տարածեց հայտարարություն, որ այս անձանց նկատմամբ վարչական հսկողություն խափանման միջոց պիտի կիրառվի, այդ պահից սկսած մինչև այս պահը այդ անձիկ ձերբակալված են ապօրինի, որովհետև ձերբակալման այն հիմքը, որ դրել էին, այդ 111-րդ հոդվածը վերաբերվում է անձանց կալանքի համար դատարան ներկայացնելու։ Եթե դու արդեն գիտես, որ անձանց կալանքի չես տանելու, չես կարող այլևս ձերբակալված պահել։ Ես երեք փորձել եմ տեղեն պահել, թե ԶՊՎ-ում։ Տեղեկություն չունենք։ Ես երեք փորձել եմ նաև դատարանին տեղեկացնել այդ մասին, որ նիստը հրատապ հրավիրի, որովհետև մենք ապօրինի ձերբակալված մարդ ունենք։ Դե դատարանը արդեն իր որոշումը կայացրել էր այսօր ժամը 11:30-ին եւ չփոխվեց այդ որոշումը։ Հիմա պարոն Բաբայան, երկու ճշտում անենք։ Նախ քանի հոգի է ձերբակալված, եւ ովքեր են, եւ ներողություն ձեր գործընկերը ասաց, որ ինքը Մարտուն Գրիգորյանի հայրիկի շահերի պաշտպանը իր գործով է մտնելու։ Դուք ում գործով եք այստեղ։ Ես էլ իմ ընկերոջ գործընկերոջ հետ Մարտուն Գրիգորյանի հոր գործով եմ մտնելու, բայց բոլոր գործերով, հա, բոլոր անձանց հետ կապված ես նաեւ ինձ պաշտպանն եմ կամ վկաների դեպքում նաեւ ներկայացուցիչն եմ։ Հիմա 11:30 ես էլ Սերգեյ Եթարությունյան կմտնեմ հենց Կամո Գրիգորյանի գործով, զուգահեռ մեր գործընկերները Արամ Վարդևանյանի կողմից, հա, Արամ Վարդևանյանը կմասնակցի որդու խափանամիջոցի քննարկման հարցը էլի նույն ժամի 11:30, դրա համար ռեսուրսների բաշխման, հա, դրա համար այլ դատավորի մոտ, դրա համար ռեսուրսների բաշխման խնդիր կար, հաջորդ հարցը մի հատ որ հիշեցնեք։ Մի քանի հարց։ Հիմա դուք Կամո Գրիգորյանի պաշտպանն եք։ Ինչ մեղադրանքով է հետապնդվում եւ որ նշում եք տեխնացուներ կան, մեղադրյալ ովքեր են։ Տեխնացուներից մեկը Կարենն է Գրիգորյան, Սոֆիկը ազգանունի հիմա չեմ հիշի, կանանցից մեկն է տեխնացու, այս երկուսը այն այս պահին իմ ունեցած տվյալներով, որովհետեւ ընդհանուր քանիսն են ձերբակալված երկու դաշինքներից այս պայն ինձ հայտնի չի։ Մեր Սոֆիկին էլ են բան արել վարչական։ Մեր քաղաքը դաշինքից չի վերջացել, եթե չեմ սխալվում, չգիտեմ։ Մեր քաղաքը դաշինքից, որը ղեկավարում է Մարտուն Գրիգորյանը, այս պայն 4 հոգի ձերբակալված անձ կա, որոնցից երկուսը հայրը եւ որդին եւ եւս 2 հոգի։ Ձեր պաշտպանյալը Կամո Գրիգորյանն է, որը մեղադրվում է ինչի համար։ Ահա, 221-րդ հոդվածի առաջին մաս, այսինքն քարոզչության ընթացքում բարեգործության կանոնները խախտելը։ Ժամանակահատված նշում են երբ է նշեցին ինչ է արել։ Տեսեք, մենք այս պահին Կամո Գրիգորյանի վերաբերյալ միայն ձերբակալման որոշում ունենք, որի մեջ որևէ փաստական տվյալ չկա։ Այսինքն նշված է միայն հոդված, նկար այդ հոդվածի, հա, ինչ է այդ հոդվածը, եւ ասում են խախտել այս հոդվածը։ Չկա չկա փաստագրական որևէ տվյալ։ Պարոն Բաբայան, ինչպես է ստացվում, որ օրինակ Սարիկ Մինասյանը, որ խոստանում է
հացով, ամեն ինչով թաղում ապահովել, իր համար դա չի դիտարկվում որպես խախտում, բայց օրինակ Մարտուն Գրիգորյանի պարագայում դա համարվում է խախտում։ Այդ թաղումը կամ այն մյուսը այդ ԿՊ-ականները ասեցին, որ դա հումոր է եղել, բայց ես կասեմ հիմա, որը հումոր չի, որը եթե չեմ սխալվում, հենց Վահեն էր նկարել, երբ որ Սարիկ Մինասյանը տնակներից մեկում մի կնոջ ասում էր փայտ, որ վերջանա էլի կուղարկեմ։ Ինչի չեն հարցում, ինչի չեն նրանց նկատմամբ իրականացնում իրական հետապնդում։ Հանուն արդարության ասեմ, դա կարծեմ քարոզությունից առաջ էր։ Այո, քարոզությունից առաջ էր, բայց հիմա Շեբենի, այսպես ասած, Շեբենի գործով էլի քարոզությունից առաջ է։ Շեբենի գործը Գրիգորյաններին վերագրվում է։ Ենթադրում ենք, որ հենց դա է, որովհետև անկախ դիտորդների այդ հաղորդումից հետո այն հոդվածով, որով իրենք ասել են եւ այն նկարագրությամբ, հիմա ձերբակալման որոշման մեջ առանց փաստական տվյալների, բայց տեսնում ենք այդ հա նույն հոդվածը գործողությունները մոտավորապես ասենք համընկնում են։ Քարոզությունից առաջ ժամանակահատվածի մասին չի ասել, ես եթե չգիտեմ, անկախ դիտորդ հաղորդում ներկայացրել հանցագործության մասին, ասում է, որ այս մարդը իբր այս բանն են արել։ Շիբնի հետ կապված բազմիցս ես էլ եմ հայտարարություն արել, որ տեխնացուն իր տեսալովակով ներկայացնում է իր կատարած աշխատանքը տարիների ընթացքում կոնկրետ մի դրվագն է։ Բնականաբար չկա որևէ դեպք, որ Մարտուն Գրիգորյանը կամ իր թիմի անդամները կկատարեին քարոզչության ընթացքում արգելված արարք, հետևաբար վստահաբար կարող եմ ասել, որ չեն կարող ներկայացնել այդպիսի որևէ ապացույց։ Որ ասում եք քաղաքական իրավունքները կոնկրետ Կամո Գրիգորյանի մասով կամ Կարեն Գրիգորյանի ձեր պաշտպանյալը նաև Կարեն Գրիգորյանի։ Ես տեխնացուների մասով եմ ասում առնվազն, որտեղ տեխնացուների իսկ իրենց եթե վարչական հսկողություն սահմանեն ու չկարողանան տնից դուրս գալ փաստացի չքվեարկել կամ օրինակ նախընտրական շտաբի աշխատանքներ չհամակարգեն, դա ինչ խախտում կարող է դիտարկել կամ արդյոք դա խախտում է։ Դա հիմնական իրավունքի խախտում է, մարդու քաղաքական գործունեությամբ զբաղվելու իրավունքի խախտում է։ Դա եվրոպական կոնվենցիայով սահմանված իրավունքների խախտում է։ Դա քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային կոնվենցիայով սահմանված խախտում է։ Այսինքն անձի փաստորեն ինչ է ստացվում, հա, քաղաքականությամբ զբաղվելու իրավունքի ձեռքում է, նաեւ քաղաքացիական, ոչ միայն քաղաքական։ Այսինքն Գրիգորյանները ճիշտ ենք հասկանում։ Եթե բավարարվի այս միջնորդությունը, ապա այո, մենք գործ կունենանք անձանց քաղաքական իրավունքների ապօրինի սահմանափակման հետ։ Իսկ քննչականը ինչ տիպի սահմանափակում է ուզում, նշված է։ Նոր ասեցի, այո, ուզում են որ գոնե առնվազն նախորդ նիստով, որը մերժվեց, հա, նախորդ գործով, որը մերժվեց դատավորի կողմից, ինչ են ուզում։ Ուզում են որ այս մարդիկ չշփվեն որևէ տեխնացու հետ, չշփվեն։ Բոլորին դա բնականաբար նույնն է լինելու։ Չշփվեն այս մարդկանց, հա, այդ տեխնացուների հետ, շտաբի որևէ աշխատակցի հետ, չայցելեն շտաբ։ Եվ այլն, եւ ընդհանրապես չշփվեն որևէ մեկի հետ, բացառությամբ փաստաբանի եւ ինչ են ասում ընտանիքի անդամներ, բայց հիմա սկսվում է նիստը։ Գնանք վերջից ասած, պնդում եք, որ ձեր պաշտպանյալը քարոզչության ընթացքում ընտրական օրենսգիր չի խախտել, այսինքն բարեգործության արգելքը չի խախտել։ Այս պահին Կամո Վարդանյանը քարոզչության մասնակցություն ընդհանրապես չունի։ Հայրը Մարտուն Գրիգորյանի հայրը։ Ինչի համար են բաբերը։ Դե հիմա կգնանք իմանանք։ Հիմա գնանք Շիբինը ինչ արել։ Շիբինը ով կազմակերպել է կամազը լստեն տանը։ Լափատկով օգնել է։ Չգիտեմ, ես դրա համար եմ ասում, ձերբակալման որոշման մեջ չկա։ Ձերբակալման որոշման մեջ չկա ոչ մի փաստական որևէ փաստական տվյալ։ Հիմա կփորձեն կներկայացնեն մեզ նյութեր, այդտեղից կհասկանանք ինչու են մեղադրում։